Ինո վորը Տանգարա գալի վերտանյոտով հուրս սարև Բարեֆայր ջան շաունակում ենք խաղալ GTA 5 Story Ինչպես տեսնում եք մենք հասել ենք արդեն ցելուլիտին նվիրված Միսյաներին Հորեսի չարա հորս սարև որ էսի շպերցանաժարա Ու պրիտոմ թրևրի մոտա հենց արա չլի սրա հետա եղը գիշերը Լսպասի դեմիս նենք Որ ինչ պերսոնաժ են սարքի արա Ինչ գործ ունի ստե գնա պլյաժ աղջի Դավայ վազի պլյաժ վազի Զոնգումը պոլիս արա Պոլիսը անջատիլը թե մարդուտ է զանգում Կմորդ եմ արա Եսիմ ում զանգեց արա Լեստերին է զանգում արա ես էլ Ես է ունեմ մարդ զանգելու Lester the molester bro We got ourselves some military hardware Parked out back of my office. Գնա, գնա մտի ջուրը. Լաբորատորիայի մոտ ձեզ եմ սպասում, ասում է. Գնաց. Դավայ. Փախիստուց. Ես ինչ արա. Ընգավելի. Արա լավ, արա. Ստորին թողած ինչով ենք զբաղվում, արա Գցինք ջուրը էլի, արա ստե լրիվ տկլար ոնց ոլնի, արա ստե առանց տրսիկա լրիվ Իզի ոց էստ վարա Լավ, սյո գնացինք Լեստերի մոտ, հա? Մի ոպելը, հաշով որն է նշած մեր մոտ հիմա Հաշով, հեսա Ագրաբլենյով պալետո, հա էլի ստեղ պետք Չի լնում ստեղ չկա չէ բանի մեջ GTA-ի մեջ ձելեպորտ լինել Պտի նստենք ավտո գնանք ուրը մստիպված Հեսա մեր ավտոն այս պարկով կումա Դե ինչ անենք հանդիպենք մի անգամից ընդեղ Այսքան չկշեմ անի մաստ դուք էլ ժամանակ գործնեք Գնացինք Միջելոց հենց հիմա կոմենտներն եմ կարդում ձեր մեկը հեսա գրել էր, որ պետք են, որ մոտոյով թապով պետքա գնա է հասնեի շուտ տուն ասեցի ես ինչի համար սկսին գոնկա կպնել բան անիմաստ չասկացա ինչ պահեր էտի պաստորեն բաննա, որ զուտ ուզում էին ավելի շուտ հասնեին տուն որ ինքը պլանը գծեր ոնց լնի, ոնց չլնի էլի էտ ամբողջ իմաստ տեղ, ինչ-որ լուրջ բան բաշ չենք թողել այ հիմա արդեն գնում ենք այդ թալանը կազմակերպենք 1-7 կիլոմետր մնաց, հել տեսնեմ էլ ինչ կոմենտներ կա, համ հեսա հասնում ենք, համ տեսնենք Հով ջան բոմբ խաղայելի եմ նայա արմենյանքին գիմոտ, բայց էլի մեծ հաճույքով կոմոտ եմ նայամ, համ եկել ավտոները կշելուց մի քիչ առաջին դեմքով խաղա Ես էլ քո խաթեր, Trevor Phillips Industries, էլի Վերևում մեզ են սպասում երևի տղաները Ահը, հասանք It's not inappropriate. It's another one of your fucking disasters. That's what it is. Ես ինչ ա եղե որ խառնվել են իրար. Against my advice, and then you start some kind of crazy high school romance with her? Are you nuts? She's a 60-year-old housewife. She's 57. 57 տարեկան ասում է. That I'm mature. Yeah, well let me tell you something. 30 years of marriage to the world's angriest Սմա զալոժնից ես հավայ տեղը վերցրել են բանի կնգա մասին է խոսքը Oh, there's a surprise I knew it would become about you I miss my family Oh, you're Կներեք Full of shit All you ever did was ignore them And now that they're gone You miss them Fucking incredible I'll tell you what's incredible Fucking incredible Hey, mother Hey, why Enough You got me Hey, Kara You wrote me into your crazy world of bullshit. Դուք էլ ինձ եք ներքաշը ձեր աննասուն գործերի մեջ. Ես իմ համար Լոս Սանտոսում նստած կլնեի. Ռասկլա դը սենցը. Գնում ենք Պալետո բեյ ու անում ենք մեր գործը. Հարցեր, կոմենտներ. Նս Բրեդին եմ կարոտ ասմա. Instead, he's got to enjoy himself molesting white-collar criminals in a federal penitentiary.
Thanks for sharing. Anybody else? Ինչ որ լի մի բան։ Ես ինչ անեմ ասում եմ։ Դու էլ գետի մոտ ես սպասելու։ Նավովդ։ Գածերով։ Ու գալիս ենք սաղովը փախտում ենք։ Գնացինք։ Ոչ մի դժվար բան։ Let's get this done. Palito Bay. Գնացինք Palito Bay. Բանկի թալանը որ անենք։ Դա բերեցես դո պիրսը։ You ever hit a bank before, Franklin? Yeah, I was trying to hold a job. Franklin ասում է, բանկի թալանը լես ասում է, հա, ես չէ, բայց ընկերս լամարը արել է։ I can't remember. Come on. Everyone remembers their first score. Shit, not me. Huh? Mikey, bro, what was your first bank score? 88, outskirts, Carcer City. Took a small franchise for 10 G's. Yeah, things were easier back then. Yeah, 25 years ago. Jesus! Jeff, will you tell these gentlemen about your first job? T, man, you could just as easily. You tell them! I'll do a sanity check. The ultimate judge of sanity. Դե բան ինչ է, նա շեֆ որ կար, այդ շեֆին վերցրինք հետ նես Տրևորի ծանոթին։ Next thing we're burying him and his bodyguard in the junkyard. Well, most of them anyhow. 50K. He did fine. He's better at all aspects of the job now, from killing to dismemberment. Hey, your turn to you crashed. Your turn to share, kid. I told you I don't remember the details, man. Leave him alone, Trevor. This isn't a Trevor Hangistoida, nara. Here we are. Smash shot callable moment. Mi khoskov tag-a gerev ma eli annantat animast. Mek esh khosaktsunera, mek hartseren tali iren. Kara kartak, yes elem kartum. Hey, if he don't remember, if he don't remember. Arashem tali vor amen ban imanan kartank khosank, khosanel lesenk. Well, how about you? Why don't you share with the group? I'm here. I'll back the facts. A checks cash place? I went in, took him for $8,000, walked out. Yeah. It was a bit more complicated than that, though, wasn't it, T? Maybe I knew the guy. Maybe he ID'd me. Maybe you did 6 months. Maybe I was out in four, and that, children, is why we don't leave witnesses. That, children, is why you don't rob people that you know. Franklin, share. Քորտնա Ֆրանկլին. It can't be worse than Trevor's. Քո պատմությունը դե պատմել է։ Okay. Առաջի բանեն են պատում իրենց գողությունները բաները։ That ain't bad, man. Man, the whole score was two steps. Only I didn't see none of that shit. Die pack went off home. Աս մամեն մեկ $2000 վերցրեց, բայց ինձ ոչ մի բան չհասած առաջի գործի վաղ։ You amateur. I knew I shouldn't have told you shit. Hey, Franklin, we all gotta start somewhere. Last time I tell your ass something. Ow, come on. Don't be so cold. Խնդում են իրար վրա, բայց. Don't laugh at yourself. You're in danger of turning into this man. Who, me? Listen. You. Wouldn't laugh, wouldn't hang out. Հասանք, լավ, սուսեք. We're gonna drop you up here, okay? When you hear it kick off, get ready. Բա Franklin-ին չենք իջեցնում նավի մոտ. I'm gonna get away, man. I'll do it. Հա, էլի ստեղ ենք իջացնում ինքի իշնի նավի մոտ հիմա։ Հեսա պիրսը։ Դավայ, Ֆրանկլին։ Դու գնա նավի մոտ մեզ սպասի։ Դավայ ձեր։ I'll die back just for you. Հիմա գնում ենք ֆուրգոնով բանկի մոտ արդեն։ Պատրաստ եք։ And risk getting ID'd. You're an idiot. All right, we all good? Գնացինք։ Մի անգամից մտանք։ Եկեք ստե։ If we're going to hit it, let's hit it. Դե եկեք, սկսեք։ Ահա։ Get down on the floor. You're getting off on this little man. Today's going. Մենք առաջի միսիայում ենք բանկ թալանում։ On the floor. On the floor everyone. Quickly. Keep an eye on our trusted employee. Փոխում ենք Trevor-ի վրա։ You got the crowd. Հիմա էլ ասում եմ Michael-ի վրա, ձեռը առնում, թե ասում եմ ուզում ես գայստանես։
pop. Come kick it in, Em. Շուտ տարարա։ Էй կանարա։ Կուշ 600,000, 800,000։ Միլիոն ու կես։ 2 միլիոն։ Սրան գիտեին թե էլի լոժնի արա, դրա համար սենց արխային եկել էին, որտև անցած անգամ բաներ, չէ, մենք փորձեցինք տենանք ոնց աշխատում, իրանք իմացան են այս մեկը լոժնի արդեն։ Որիս իշքան փող են գողանում, որո, 8 միլիոն դոլար։ I don't care if they surrender. I'm killing me some bad guys. Զալաշնիկներին բաց թողեք, դուս եկեք։ Որո հուրը սորը, վեսի շորակ, վեսի չորը։ Վատը ծավեսի, նայի, գիտեր սովորական թալանա, մինի գանո, որը։ Հուրը սորև։ Ու բեց է պալեց եսկիխ։ Որո լավ է, արա մինի գանով ես ինչ ենք անում։ Հուրը սարև։ Որո լավ է։ Սյո։ Էլի կան։ Ուրիս ինչ աբրդվներ, արա, մոտնես, հինգ աստղատվ, արա։ Ջոգիր խաղը նախատեսված չէր, որ պետքա պայթի։ Որո լավ, որ ես չենք անում, հորը սարև։ Սի տերորիզմը կոնքրետ։ Մինի գոնո, որ այս ինչ անում, 8 միլիոն դոլար գողացել ենք։ Ջոգիր, չէ, զգացել էին թե բանա։ Հլստե, վերտալյոտը ընգելաստե ու վարյա գնաց է։ Իմացել էին թե լոժնի այս անգամ։ Դրա համար սենց ստից էին եք էլի, իպր էլի լոժնի է։ Սինչ գազան միսյա յարա։ Հինգ ազարատ պատրան ունենք։ Արա, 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 ես ով եկավ։ Նայք լինչերով են եկե։ Կատաղաց։ Ոնց, արա մեկը մերավ մեր ոնցից, Մայքլ պագի, բարա, մաշտ են տրակեց, Մայքլն է կողքն էր, բայց ես ինչ մեղք ունեմ, արա, կե լավ, լավ աստեղից է շահունակվում։ Որո լավ, որո, խոյի տարակություն ենք անում։ Որո լվ այնի վերտալյոտը։ Այնի վերտալյոտը պայթացինք վրեքները, հուրը սորև։ Որո լավ է, արա ես ինչ ա կատարվում։ Եսի էր ամենա ուժեղ մեսյան, պաստորեն։ Արմյան է եկել, արա արդեն։
Ուրը սորև Սերժից է նացիսկ վայննիխ Սի համաշխարային տերորիզմ արա Ոչ թե միայն պալետո բեի Դո վախը պում Չեմ տենում արա Արա հեն են Հեն ամեկը Հեն ովարը տանգ առագալի վերտանյոտով հորը սարև Հոխում ենք վրանքլինի վրա ասումա Ես ինչ անում ստե Գալիս եմ Արա վերտալյոտով տանք բերին վրեքները Ինչ եք ուզում արա Դուք ինչ գիտեք ես ով եմ որ եկել եք ստե Պագել են արա փողոցը սաղ ջոգիր որ Ավելորդ մարդ չգա երևի պրոստե Դավայ, դավայ, գինա Սրանց է խպինք Դավայ, դավայ, գինա, գինա Չորս աստղել Ֆրանքլինին ատվյարը Գնա, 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 գնա Հաստում ենք դավայ Ես են մերոնք Դավայ Ուրուստին Ոյ ես կորը Տանգ արա շուտ արեք Տանգով են եք է հետևիտնեիցը սարա Սուրախը պումարը անասուն է Շուտ արա Հլնդ է արա անասուն ինք իրա դեմ նախ կերակ Որը էլի տանգ Շուտ արա Գնա, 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 գնա Մերի Hey, through the warehouse. Use me as cover, Frank. You don't want Եկ, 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 եկ. Մեկ, երկու. Զարի շատի վախտեր արա. Իրեք. Time, kid, I got the armor. How's the die pack? Եկ, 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 եկ Oh, more army showing up Oh, I got one too AF, you holding it together Հող է լզենք, բազուկ են հլհանի Եկ եկ ստե դե, ահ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 
Good night. Good night. Varit da vingsakh. I ana suna gna. Yes ish megavor em ara. Ara Michael gnats kraki mesh mta vasma praval. Gijek tu kara. Gnats kraki mesh mta mera vara. They're all over us.
Բասի փոխը Մայքլի վրա էլի։ Մայքլ նա հենց նա շատ լավ է։ Ah, it was going so sweet. Մինիգանը ուրա Մայքլի։ Հա մոտը չի լավ ոչինչ։ Գժանո ցարա։ Իրա խոտով գնաց գրակի մեջ մտա վարվա, ասում է Մայքլ Պագիբ։ Բայց ի՞նչ գնաց գրակի մեջ։ Պետք է բազուկով չխփեի, ա պրոստը երևի։ Մեկեք։ Երկրորդ փորձից։ Սենց ավելի հեշտ է Մայքլով։ Իսկ ուշը խի ապակացում, նոր 8 միլիոն էր, մոտնեցս երևի ընգնում, հա? Honestly, it's no good when you're dead, you ass. So I guess we shooting our way out of here. Այստեղ ընկելի որ կրակից նոր մեռավ Մայքլը. That ain't even fair. Let's hop the train. Come on. Hey Frank. Գնացքը գալիս արա. Մեկնեք այն աչի վրա։ Գնացքը եկավ, դավացե։ There's some guys trying to get in here. Chef's holding them off. Might give us the window we need to jump a train. Come on, the platform. Just Պայք, պայք ինչքան կարակ սաղին։ Սաղ արմյան եկել արա։ Դավացե։ Friendly, Agent Sanchez. Our very own corrupt G-man in training. You gotta be careful, buddy, all right? Because they are looking around these trains for illegals. And if you're mistaken, you'll be shot, amigo. FBI, it's Amina Pradajnya agent. You're gonna be disappointed, homie. Right back at you. Got the money? Everything we got. $8 million, Jogovor. Considering present scrutiny on public worker remuneration, this is a big win. Oh yeah, it's a huge fucking win. Woo! I'm out. Agent Haynes will get in touch with you once I'm ready. Jogumas esey menak mes hasav. Get your crew together, okay? Fucking punk. All right. We should probably split up. They're going to be looking for a 3. Jogir inch kasharvats. Hambalneren srank. 8 millioni mets massa vertsets, mes el ishkan kich tvets. Serious. Իս ծիված ըստվարը։ Հետարքիրա ինչքան փող տվեց։ Գրմաստ է։ Կժանոց էլի։ Պլյուս 444,000 դոլար, արա։ Քիչ չի տվե, բայց 400,000 դոլար փող։ Եկենք Թրևորի մոտ։ What went wrong with my life? Սաղին վարի տվին կարա 400 էս գումարի համար, արա։ Ինչքան մարդ սպանեն։ Eating household pets. He's not that bad. Really?
Well, okay, he is pretty bad. Ընկնիկ ուրաբարը. Oh yes, he's very sensitive. When he gets his feelings hurt, he's devastated. So what's your story? I ain't got a story. I'm an independent thinker. Living out here, away from the man. From what I can tell, you're like a high school athlete. Living off old glories. You used to be able to manage heat. And now, you're worried if your loafers are getting scuffed. Any more bullshit comes out of your mouth, you're gonna learn all about my past glories firsthand. You understand? Absolutely, sir. That came out wrong, all wrong. Tell Trevor the monthly train is coming through. What monthly train? The monthly train. Where have you two been? Nice, Sara. Գնացել ենք մաքուրոթի ասումա. Yes, I hear Stockholm syndrome. Լավ բաների մասին ենք խոսում. Hey, watch your mouth, boy, all right? It's always been a dream of ours. The train of dreams. The hell are you talking about? I'm talking about gold. Enough to keep Ron in trailers and you in therapy. Enough so that we can pay off that Mexican and get you back in town, oh. Baby! Yeah! Oh, this better be fucking good! Jesus. Fuck. Ah, oh, man, we've talked about this hygiene thing before, bro. I invite you into my home, this is how you repay me? Living with a fucking horny skunk. Be under Raton Canyon Bridge in a boat. We'll stay in touch on the headsets. But this Charles gets a Franklin Ida Navo Vurkora Vara. Answer said in the chest with Piercy Modgena. Araha and the Vonsor Mibanas, she asked Serevi Navi Paha Chere, the Amaramatans, his for tens Mibana Erevere. Hosak Sunerimetch, Telelusha Dilchenkere. Whatever. Պլանների պետք է նավով սպասել մեզ Ֆրանկլինը, ոչ թե էքսկավատորով։ Tranquilo, Mike. This ain't a weapons train. It's goods too valuable to insure for air travel train. Gold. Sometimes gold, sometimes our work, priceless antiquities. Sometimes enough for you, me, Ron. Ամեն անգամ մի բան են բերում, ասում եմ, կամ ոսկի, կամ անտիկվարիատ, կամ ինչ որ կտավ հայտնի Like a mirage in the desert. Here's my train. Բարձր դիրք ենք վերցնում, որ թռնենք պոեզի վրա։ Ու թալանենք պոեզը։ Back in the trailer. Where are you? We got work to do. Yeah, I know. That's why I'm getting changed. Ես այսպես գնում ենք թռնենք։ Ինչ ասես կարա մեջ չլինի ասում է։ Ահա։ Եկանք։ Գնում ենք Վայքու։ Վայքու, արա, պտե սենց ուղի գնենք լոկոմոտիվի վրա։ Ուղիղ։ Ընգան, կարա վիամետ։ Գնա, ջա, գնա։ Կապի գյադա։ Ոնչ ուժեղ սյուժե ունի, չէ՞, բայց ես էս տանգով զադանյան բան, դրանք չէի հիշում ընդհանրապես։ Տենց բաները մեջ ես ընդհանրապես տպավորված չէ։ Վայքու, ես ինչ մեծ արա ես պոեզը։ Գնում ենք լոկոմոտիվի մոտ գողանանք գնացքը։ Եկավ։ Howdy. Որը լովորը։ Նոր կոնդուկտոր ունենք արդեն։ Just caught a fish. Got it. Eat it. Be under that fucking bridge. When we go past Polito station, whole of Merryweather's gonna be on to us. Train ain't stopping here, boys. Տղեք ասում է պոեզը էլստեղ չի կանգնում, կանգարի կողքով անցանք։ Em, I ain't far out, you under the bridge. Approaching the inlet
I'm powering through to the bridge. Սա հաստում եմ ասում է մոստի մոտ է ինչ-որ Որա եսա կացրով գալիս է Դա ապրիցիս դու ժիլեզն է դարաժնովը մոստ է Պետք է այդ գնացքից սաղթ անենք էլ ասում է ինչ ասես կարալնի մեջը թե ոսկի թե անտիկվարիա թե հինկը տավ ինչ-որ I'm living the life. Ավելի ու ավելի է տարքրանում խաղը։ Ora in ara. Wow, you're a yeah! Trevor Phillips Industries. Ora pronti ver che non messo anna sune. Voi ora sorev. Shoot logazinian. Արանջևի կանտեյների մեջ չա գրուզը ասում է Այս այս իրա մեջ չա Բոմբը լիպուշկով պտի պայթասնենք այսի Միացտե միացտե Այն կոմ գնանք պայթասնենք Սմա լուտը կտի ու գնենք Ուրը սարավ եսա գալու են սախ Շուտ արա Կրոջ ժիստյանքու Հնչ տրակեց Ոնչ Մայքլ կանտեյներ հասկացա Բախի չբացվավ Միատ էլ էլ երևի ենց դրան կողմից պետք անեի Հա երևի ենց դրան մոտից պետի արվեր Հեսա բացվեց Եսը վերևից էի պայթասնում Դավայ Մայք մտի ներս շուտ Ես էլ կողքերը նայեմ ասում է Որը լով որեն ինչ է եղե Եկ անար ասրանք լուծեի մերի ու եզր Մերի Սրանք բայց ոստի կաններն են թե ինչ-որ ուրիշ բազուկա ունեի, չէ ես, թե չունեմ, արա Հելը սպասի բազուկան ուրա կորե, բարա պիլոտին խպինք Մերի Որա վերևից էլ ենք էրակում Մոստի մոտի շէ, հա որա, ոնչ շէ Հեն են արա Ձերակ տա բա, ոնչ շկրակ են Սպասի սնայպերով խպեմ Ձեպլավիզրով, հենա Մեկ Երկու Վերտալյոտ են իմա Վարի տվինք Պարաշուտներով թրանարա Սյո, սրան է խպինք Հե, Մայքի, չպրծար Գնացինք Արի, Մայքի Ինչ ասրիր տանը, սարը, առա Վերկաց Չի նստում, առա եվ եմ սխմում Ահե, եղավ Դավայ, կշի Դեպի ներքև ասումա Եկան հետևից Հողում ենք իմա Մայքլի վրա որ ինքը կրակի Ոյ ես կորա լավ ես ավել լավակ շեմ պրոստը ուզում էի կրակ էի համե վարգին է ծարասախ Հայ, նո
Որ աննասունները ընկան ջուրը վարի գնացին։ Հիմա ինչ կացրը որ լրվել ասթե ինչ։ Լպոսի փոխեմ Թրևորի վրա։ Սյո հա միսեն վարի ա գնում սենց։ Մայքել։ Վարի գն։ Նադուվն է լոտկը սել են ամել։ Ավել լավա ես կշելուն ուշադիրիլ դեմ։ Ահա գնացինք։ Թե չկրակեցի ու սկսեցի կրակելու ունգա ուրիշ ապ։ Ուշադիր չեղա ճանապարին։ Գնա։ Ինչ ճվոցները, հա, այն բան տուրիստներ են, արա։ Կրակոցներն են, լսը վախեցել են։ Արա կպտում են, արա, խպի։ I don't know, man. I get kind of pissy when I miss a putt. Chopper, right behind us. Ուրա չոպերը։ Pull up, just down the coast. Դեպի ծախպը ցուցա տալի։ Գնացինք։ Վիսեցիցս նա բերեգո։ Wow, man. You were hard. Օրոլով, իսկան բան արեցինք ու մենք հլը սաղենք։ Ու էս ամերիկան, հլը մեզ չեն բռնե, արա։ Since we put you in the ground. Սենք տերորիստական ակտ էր էս հիմա դուժեղ։ Երկու հատ են էլ, մի հատ արմիայի վրա բանկը թալանել է, արմիայի վրա հարձակվել է։ Մեկ էլ էս ամեն ինչը արդեն գնացքը բանը մոստը տրակցնել է։ Սկի պատերազմների վաղ մոստը տրակցնել է, դի ամենա ուժեղ բանեից մեկն է համարվում։ Hey, before you go, show me the loot. Թշնամու կողմից։ Ինչ ես տարևոր։ Վայ հորս սարավես ինչ արա։ Perfect for fucking what? For squaring things with that Mexican psycho. We give him this. Արա ոսկե գույնա, արցանի կանցիկ վարյատ ես իմ ինչա։ Ասում են սրանով էլ կտանք են։ Silicon City again. Too soon. But this is my job. Մարտին Մադրասոյին։ Not your job. Fuck things up. Ասում ա դու չպետի որոշես ես ինչ ենք անում։ My score. Get your own. CES-ը ասե ես գործի համար ուրեմն իմն է։ What? Union depository. Որը սարաֆե ձրանն է, քրանելիշեն կարանք թալանենք ասում ա։ Can't be done. Էդի անհնար է։ Էնել ոնց է հնարավոր ասում ա։ Ասում ա էդ համարյա ինքնասպանություն է։ Come on, T. Ֆեդերալն է, քրանելիշի, արա։ Pulling jobs, big one. I know it sounded crazy back then. Ասում ա դրա մասին չես։ Երազ ամբողջ կյանքում, արա։ Տուր էդ ինձ, ես էլ էդիկը կազմակերպեմ։ Ու մեր մոտ ամեն ինչ կստացվի։ Ես արդեն ընդամենը բաներ չի։ Երազանք չի։ Ասում ա լավ համաձայն եմ, վեկալ։ Patricia as well, all right? Because I respect that lady and I ain't gonna hold her back. Ասմա դաժե Պատրիցիան կարաստանես արդեն Մարտին Մադրասի մոտ։ Ես իրան հարգում եմ այդ կնոջը ու չեմ ուզում ուժով իրան պահեմ ինձ մոտ։ Yeah, Trevor, we both know you're not the marrying guy. But hey, it's great to be back in the business, huh? Let's bring it on. Տանում ենք Մարտին Մադրասոյին տանք։ Հենա Մայքելը տանում է դիտա։ Ու են պարտքից բրծնի, որ տունը քանդել էր։ Պատատկոս։ Ես գնացքինը օրինակ հիշում եմ, որ պայթաստում են, բայց ոնց են գալի դրան, ոնց սալնում, այդ չէի հիշում։ Hello. Tally's on the line too. Hey, Trev. All right. I need your whole crew over at Cape Catfish. We're moving on the chemical weapons plant. Nah. Քիմիական առուժի ասում ա պետքա։ I need to deal with some stuff. Get back to Los Santos.
Just give me a week. Ժողիր կոնֆերանս վիազով Ֆեբերից է զանգի, ասում է էլի գործ կա։ Պետք է քիմիական զավոդից քիմիական զենք գողանակ, ասում է չէ, կներես, ասում եմ, միշապատ ժամանակ պետք է տաս մեզ։ Մենք ուրիշ գործ ենք անում հիմա, բան։ Այնա բիկետ ավելացավ, տեսնենք որտեղ է այդ բին։ Ուրիշ որտեղ է։ Ֆեբեր, հենա։ Ուզած պետք է անենք, էլի փաստորեն։ Այս թին ի՞նչ է, բա։ Ֆրանկլինի Զադանյաններն է դել։ Նա վտի հետ ուրեմն, ի՞նչ անեն, գնանք այդտեղ ուրեմն։ Ուրը սարևէ սովարը։ Ջամփինգ գնում էի, ասի մի անգամ ինձ այդանք Ֆեբերը մոտ հրնցրեն էի։ Ասում օգնի ինձ, խնդրում եմ։ Այսով է քեզ ես օրը գցե, արա։ Game over. Can you give me a ride? Please. I'll repay you, I promise. Ես քեզ փող կտամ։ I'm in. This is such a disaster. I'm supposed to be getting married. Ասում է բանը սարա, ասում է հարսանիքս է։ Պետք է գնամ տուն կոստյում բան վերցնեմ։ Չէ, արա լրիվ ուրիշ ուղղության վրա է, առահատ է ես քեզ կտանեմ մտե։ I promised her I wouldn't go crazy. Չեմ տանելու, վсё, ես գնում եմ Ֆեբերի Զադանյան անեմ։ The ceremony starts at 8 p.m. Սմա, աննասուն իրիգունը 8-ին սկսում է արա ցերեմոնիան հարսանեկի։ Էս ուր է սեթում։ Չեմ տանելու, բայց ես գնում եմ Զադանյանի հետևից։ Սենց բան չի տեսա, արա։ It would just slow down. Սմամա, շնորհակալ եմ քեզնից։ Ոչ մեկ չեր օգնում ես։ Ընթացքում մենակ դու կանգնեցիր։ Բայց ես լրիվ ուրիշ տեղ եմ գնում։ That's what I'm interested in. Come on. I want sort of details. Մասմենը սախ պատմի։ Կայֆը վտալ նորեն էլի։ Ծերից, And the absinthe came out, and the coke came out. At least I think it was coke. It got really out of hand. They made me finger a dog. Teabagged an elderly lady in a bus stop. These things happen. Last thing I remember, I was stuffing a handful of mushrooms in my mouth. As you do. Go on. Next thing I know, I wake up there, with a deer gnawing at my balls. It's a low point. Boy, what's that perfume you're wearing? Shit! Enko mara. What's that perfume you're wearing? It smells cheap. I don't know. Austin and Garten. Wait. Shit, no. There was a stripper, I think. Արա ձենից կդրի մեկա չեմ տանելու քեզ։ All the hallmarks of a classic night out. I don't Շատ կա հասնենք։ Oh what the problem is. I've really done it this time. How am I going to be able to Դին լողանալով դինան կարատե։ Եթե համ մի անգամից գոնա վերտելոտ վերցնենք։ Այսպես շղենք առանքան անցնենք հլե։ Okay, I know we're in a hurry, but really? Look out! I want to get there in one piece. Մզգուշ, ես էլ պետք է ամուսնանամ, արա ապուշկա դա, չեմ տանելու քեզ մեկը. I don't want to be walking down the aisle with whiplash. Ստեղ էլ կարանք ջամփեն։ Կրճատենք։ Մեկը ավտոն թույլ է տալի մեզ։ Օրա, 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 օրա։ Okay, I know we're in a hurry, but really? Look out! I want to get there in one piece. Որը լրվան կարա։ Ապուշկիա դա սուս մնա։ Սենց մեն տեսլիք GTA-ի մեջ։ Սաննասունին խոսքի։ Որ սենց վրեն բանման ներկած ինչ-որ վիճիրին կա է մասնակց Սաննասունը, մալչիշնիկի վաղտ է եղացմա։ Որը ես կեզ կխպեմ եսա։ Իչար դավա եղար ստուց։ Давай. I'm chased. Շուտ արա. You make me want a lobotomy. Դավա դի տարիր թողիր արա։ Всё, սարերի մոտ թողեցինք։ Արաս էս էլ ավելովը ճանապարով գնանք։ Անձևն է սկսեց գալ, չկարացանք նորմալ գնանք։ Սկսեց սղալը։ Ապուշին թողենք սարերի մեջ, արա այս ծրտին։
Արլավ սենց էլ հելը ուրա տանում ժողովուրդ, ես ի՞նչ կրակը ընկանքես, ո՞նց են գալիս դե վաբշե։ Ժողովուրդ, հասա տեղ, ասում ես զադանյա պրերվնը, մի ուրիշ անգամ եկեք, երևի ժամը կապ ունի էլի, պետքա գիշերով գանք կամ առավոտը գանք, հենց հասա տեղ ասաց չիլնում հիմա, ես էլ հենա հենց նույն տեղն եմ Ֆրանկլինով, լփորձեմ Ֆրանկլինով անեմ, կարողա Տրևորի հետ էլ խնդիր է, հեսա հենց նույն տեղն են գալի կակրաս, նույն բի կետը, ահա հենա եղավ ես անգամ, ահի մեր, Have you heard from your family? Yeah, sure. No, that's a lie. I haven't heard a fucking thing. Hey, that's fucked up, man. Yeah, well, not gonna matter. We're all gonna be dead in about a half hour anyway. What's going on, ladies? Hey, Cuff. Hello, Trevor. Copica. What kept you? Business, Michael. Business. All right? CEO of a big international corporation. It's very time consuming. Nothing, of course, you'd understand being a gentleman of leisure. You know, frankly, if there's one thing. Small business of am zbaghvum ara hamashkharayin kazmakerputsuna Trevor Phillips-e. If you want something done, go to the busy man. Դու չես հասկանաս, ma. Դրա համար եմ ուշանում բան. Oh, look. Boys, you boys. Են եկան ֆեդերալները. Hey, where's the other three? What other three? Սման էլի 3 հոգի պտելնային ուր են։ No you didn't. Սման էսի 6 հոգանոց գործ ասում է։ Դեյվը չի ասեց ես։ That is a freaking lie. You got get things wrong. Չեն ասա որ 6 հոգով պտելնենք։ Let's go. You three can do it alone. Սման դու 3 հոգով էլ կկանականեք։ Hey, I do my dirty work. Սմայն քտել կանես քո այդ կեղտոտ գործը։ And you're doing a great job, sir. Hey, you want this job done? Then come with us, huh? Come on. Come on. Դե ուրեմն հետնես սարի, արա։ Let's go save America. Գնում ենք Ամերիկան փրկենք։ This is the real deal. My sources are convinced there's a plot in international affairs, you know, the agency, and they're using this facility to make a serious nerve toxin. Bullshit. Yeah. Which they plan. Ինչ որ քիմիական զենքի մասին ինֆորմացիա ունեն, ուզում են դա վեր բանանեն. So they can continue to get funding. Nothing increases funding for fighting terrorism. Նեթե իմանան այդ գործանումը, ասում են, տենց բան են անում, ֆինանսիրվենեն կթարգեն, ինչ որ պետք է այս գործը անեն. Ֆինանսավորումը. You two are on getaway. Fuck off and make it happen. Դուք տրանսպորտով զբաղվեք, Michael, դու էլ մեր հետ։ What size flipper you wear? Ինձ ձիված ես թվը։ Agent Norton, it's been a while since you were in the field. The sight of you in neoprene is something we save for our work. Սրանքել եք այդ ջոգին, որ վեց 5 հոգի դառնան գոնե։ You're driving. Ինչ հատը չէին ասը, մորացել էին ասեին։ Պլիվիցև դոլ բերեգավոյ լինի։ Իրար չէին հասկացե, ու մեզ չէին ասը, որ 6 հոգի մարդապետ։ Դրա համար ստիպված իրանք հետնես եկան։ So maybe I redeem myself, get killed in the process, huh? That old bullshit. No one is dying on my watch. Not even the burnout bank robber with temper issues and nothing to live for. A hero's death is too good for you. You'll die in the ignominy you deserve. Oh, thank God. Fate shall carry me safe through these selfless acts of charity. This is the bay. We can get in through the discharge. Աթվոտնի թունելով են գնալու. Դավայց է, սկում ենք։ Դզեց։ Ինչ լավ են սարքի, արա։ Խ
Խոսենս դա անդաղ գնում բա։ Ահա, վսյո։ Գնում ենք այդ քիմիական գործարանի բանով մտնենք այդ ադխոդների տրուբով։ Շատ ուժեղ է սարկած։ Նա ներքևն է։ Okay, using the oxyhydro cutter. Սմամ ռեշոտքեն կդրել է. That's burning at over 3,500 degrees. Yeah, thanks for the science lesson. Can I keep this for the next vault I hit? That gas will last forever, so cut smart. Սկանաշ տեղերը լազերով կդրում ենք. Давайте yeah, банч мнас. Thought you'd want some intel on the equipment we sourced using your hard-won funds. Ha, I figured it was all gonna go on a wardrobe full of windbreakers. Oh, and maybe some nipple clamps. Банч мнас. Մի հատ։ Սյո, բացեցինք։ Մայմը սենց կարան գրնենք գործան։ Okay, we swim down the tunnel, gain access to the facility. Պրաբրիցիս վ լաբարատորիո։ Համենք ստեղս վերջը սերպեով եկել ենք, ճիշտ է։ Տղեք ասին, որ Զադանյան հենց մեկն է Եսիմ։ Nice change from being up Trevor Phillips's ass all day. You feel that? Water's getting warmer. You wet your pants, Davey? This is a cooling tunnel. Of course it's getting warmer. No one urinated. I know for a fact that that ain't true. Մինոս լիվսը Մայքլի լավացավ մի քիչ։ The problem with this job is I only get to know the criminals who are dumb enough to get themselves caught. Yeah, only I wasn't caught, remember? I turned myself in. He makes a point. That makes you doubly dumb. Wait. You can't stop here, Tanley. Lervarara. Երորդ տուրբինան է սի։ There's the surface. We're inside the building. There's a ladder there. Get up it. Այսը բանը աստիճան է սա։ Եկանք մտանք գործարան։ We ready? Patrasteak? Let's do this. Come on, Dave. What's the plan? Hey. We locate the toxin and action our escape strategy. Toxin-ը գտնում ենք ու գնում ենք. Great. Lead the way. Bank robber, set your phaser to stun. Hands up you now. Against the wall, quick. Hands up. Whoa. Zap this guy, Michael. Դայ մո ռազյատ, Մայքլ. Let's go. Գնացինք. Drop your weapon. Okay. Now hit the elevator. Давай, չենք սպանում. Ռազյա դենք տալի ուղակի. So what exactly does a neurotoxin look like? You're on a need to know basis, bank robber. Shut it. Elevator coming. Body on board. Stay vigilant. Տազերը. Correct the flight card. Կարտաշկեն վերցրեք մոտից, էսա։ Now, up.
Հիմա դեպի վեր. How you feeling about this? I feel pretty damn fine. Yeah, if only your camera crew was here. Round to the right. Էլեկտրաշոկեր ենք անում, էլի? You see the lab geeks? I don't want trouble from these two. Վերոբեցի սատրոտնիկով լաբորատորիա գնաց. Գնացինք. Don't sit there. Bring it to them. Stay against this wall. Security is scheduled to come through here. Սպրեյացի սատ ախրանիկով. Էյկան. Պախկվեք. This is them. Take them out or let them go. I dare you. They're gone. We've got some time. Շատ լավա. Որ ես մեկին սպոնեց, արա. Սպոնեց ախրանիքնեց մեկին. You got the access card. Swipe us in. Պրոպուսկի իմ մոտա, դա վեց է. There's a lab rat in with the toxin. Laboratory. Door, now. Դվեր, ժիվը. Շուտ արա. Բաս դուրը. I got this. Բաս սելը, ոնց հարա մուտքստը. You, hands up. Back up. Back up. The nerd went down. You want us to take out this door and... Դուրը բացելը. The special agents have the door. Go in there and... This will make me... Այսա, հա? The most dangerous man in the country. Հիմա ես աշխարհի ամենավտանգավոր մարդն եմ. Ես այդ տոքսինը ձեռնը. Գնացինք դե. Պետք է խալաձելնիկ շուտ հասցնենք էտի. Արա խփեք դրան. Ուր են դրանք? Գնացինք. Ախրանիկներին վարի ենք տվել. Հոպա! Չացրի դազս. Նույն ձև ենք փախնելու. Շուտ արեք, եկեք, արա. Franklin ու Trevor ուր են բա? Որը կոպիկներ են, ուր ես սարև, նայեք ստելը. Կոպիկներ են, որոնց վրա փորձեր են արե. Իզիված ես թվը. Ստապցը շկա ունենք. Ինչ պայթասնեմ. Այնա լավ ինքը բացեց. Երկու քիլ եւս 4 5 6 ու գնացինք Էսա հայտ խալաձելնիկը Պետք է խալաձելնիկի մեջ դրվի էսի անպայման, որ պիտաներության ժամկետը չկորի հանգած։ Package is ready. Get over here, man. I
Էկան, Էկան, պտի ուսը սրանով տան ենք ետի, պատնի մինց է կանտեյներ. Ես աստը ծուխ են վարը, որ գամ կտնեմ. Ուղի կանտեյների վրեն է Եղի, հեսը Սումա չենք հացրի, ասումա ուպրավլենիայի մարդիկ եկել են, թապով պախիք Գնացինք, լիցիցև այրոդրոմ Թրանք, թրանք Ու շատ զգուշ, հեսը եթե անգարծ Սրանով մի տեղ ծխվենք Ստե ատոմային բոմբա գայլի ասել Հնենց պայթուն կլնի էլ դուսուս Հիմիական զենքը Մենը հաստում ենք եսը Can I trust you to dispose of the chopper? I got more important things to worry about messing around with this stupid chopper. Սկրուզավիկի վրեն ենք դնումա, որ տանի. Not made up wars, with made up enemies, matters of the heart. Is he fucking with me? Ալես գուշ. Probably not. Շատ զգուշ, արա, նորանգնում էր. Ահը. Պասածից է վերտալյոտ. Բա Ֆրանկլինն է ուրա Վերնեց ես վերտալյոտ Ոնց Դու ասիր նոր պասածիցը Հա սրանց ենք իչ ասնում Հա Ֆրանկլինն են թրակն էր կշում So the chemical weapon in there, right? If it even is a chemical weapon, hell it could be shaving cream for all I know By the way, next time you're getting wet Oh, but there won't be a next time, will there, Davey? There never is I'm doing my best for you, I always try Yeah, well, maybe this time we'll get lucky. Maybe this time Steve will succumb to the strains of enhanced interrogation techniques. Interrogate him? Are you insane? They're probably decorating him right now. Hey, Davey, your boys at the agency are on to you, remember? Huh? You and Stevie. Just try and keep your heads down. Yeah, putz. Who's this? It's Sofazangum. Fucking A. Yes! What's up, man? My days in the wilderness are over. Lester, he settled up with that crazy Mexican motherfucker. Ասումա Լեստերեն են, աննասուն Մեքսիկանցու հետ խոսացելա, պայմանավորվելա, որ են արտեֆակտը տա իրան ու պարտքից ջրվի էլի I can't wait to get back to that movie studio. Ուզում եմ գնամ կինոստուդիա հետ. Yo, alright man, well shit, I'll let you later then, alright? What a shit show. Դե մի քիչ շատ կգամ կոմոդ. Take this desert and stick it. My life may be a world of pain, but from here on out it's going to be cool, comfortable. Ասում եմ իմ կյանքը ամբողջությամբ ցավ էր, բայց այսօրվանից արդեն հաճելի ցավ կլինի. Մարտին Մադրասոյի պարտքից բրցանք էլի, հա փաստորեն։ Կնգան տանումա հետ։ Տրևորը ասում է շատ հաճելի էր քո հետ։ Բայց ես իմ ամուսնուն երդում եմ տվե, պետք է գնամ I know, լացումա Տրևորը Դու շատ լավ մարդ ես Լացումա Տրևորը Որը շատ ուժեղ արա Ես քեզ չեմ թողնում, ես տուն եմ գնում պարզապես, բան Տանումա հետ Մարտին Մադրասո ենք ընգան Ատվզի դամոյ պատրիցը Մարտին Մադրասոյի
կնիկն է դե, տանում ենք հետ տանք, որ պարտքը ջրվավ։ Հայր ջան, կարակ ձեր կոմենտները գրեք, ես սերիայի հետ կապված, անպայման լայքերը դրեք հասնենք 2000-ի, նախորդ սերիան քիչ էիք դրել լայքերը, անպայման բաժանորդագրվեք ալիքին, որպեսի բաժ թողեք նոր սերիաները, նոր խաղերը, նոր վիդյոները, լաց վարը, ոչ, մնա, ես կիշտեմ, իշտում էր դուրը բացեր, հայ անի, Treat her right, man! I will, amigo! Oh. Otherwise... Asmai dait lavka vera berve, sara! Chogumes asma techa mius akan jetel kutem. Ara pastore ne ser asum, ara! Such good friends that we will make a great effort to avoid one another. Chogumes pastore ne ser asum, vor Martin Madrasui vera hartsakvel er ne akanje kdrel ashki san asum, ara! Լավ կվերաբերվես հետ ասմարը, ուրս սարեմ, ավերը, վսյո այր ճան, այսօրվա սերյան մոտեցավ իր ավարտին, սպասվում ձեր ամեն ինչին, կոմենտ, լայք, բաժանորդակրություն, ետել ձեր համար արդեն, ու դիտեք մեր պլեյլիսները, խաղը թեք ուսենց կարող եք վայելել պլեյլիստով, այսինքն առաջի սերիայից մինչև վերջից սերիալի պես հերթով փոխվում է։ Այսօր այսքանը